Այսօր ես հետ էլի եռաբլուրում եմ։ Եկել են հարգանքի տուրք մատուցելու զինվորներին։ Առաջին անգամ մենք առանց ծաղկի ենք եկել։ Որդիս կրում է շապիկ հայրիկիս խոսքերով։ Սուքը հավերժը, երբ պայքար չկա։ Այսօր որոշել ենք այդ խոսքերին նոր կյանք տալ։ Ուզում եմ ամեն մի ծաղկ վերածենք փամփուշտի, որովհետև ամեն մի փամփուշտ կարող է փրկել նոր կյանք։ Կոչ եմ անում այսուհետ սքալու և ծաղիկ խոնարելու փոխարեն վերածել ամեն մի ծաղիկը փամփուշտի, որովհետև փամփուշտը կարող է ծառայել թիկունք, և թիկունքով կարող ենք տեր լինել մեր զինվորներին և նաև պատրաստ լինենք նոր մարտահրավերներին։ Սուքը հավերժ է, եթե պայքար չկա։ Մենք միշտ կսքանք, եթե չպայքարենք։ Մեզ ապտակողին, եթե մենք նստենք լացենք, ոչ թե պատասխան ապտակ տանք, կամ պահանջենք ապտակի պատասխանը, մենք միշտ ապտակված կմնանք։ Պայքար!